Մոսկվայտունը շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը եւ սիրով հրավիրում փոքրիկներին ու նրանց ծնողներին ուրախ տոնածառի։ Այս տարի եւս Մոսկվայտունը խոստանում է երգ ու պարով, ծափ ու ծիծաղով լիտոն հեքիաթային հերոսների մասնակցությամբ։ Իսկ վերջում սպասվում է համեղ հյուրասիրություն։ Ներկայացումները տեղի կունենան դեկտեմբերի 28-ին, 29-ին եւ հունվարի 3-ից 6-ը։ Սկիզբը ժամը 12-ին եւ 14-ին։ Ընդունվում են նաեւ կոլեկտիվ հայտեր։ Հասցե արգիշտի 7։ Հեռախոսահամարներ 510-209, 510-202, 510-220։